Մոսկվայում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Փաշինյանի հետ հանդիպմանը Ռուսաստանի ղեկավարն ասել է, որ Ռուսաստանի եւ Հայաստանի առևտրատնտեսական հարաբերությունները շատ լավ են զարգանում։ Ապրանքաշրջանառությունը անցած տարի եղել է 7.4 միլիարդ դոլար, այս տարվա 6 ամսում 8.3 միլիարդի արդեն հասել։ Եթե այս տեմպով առաջ գնանք, ապա այս տարի 14-ից 16 միլիարդ դոլարի կարող է հասնել, ասել է Պուտինը։ Ավելի վաղ Ռուսաստանի նախագահ հանդիպել էր նաեւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Պուտինի եւ Ալիևի հանդիպման ժամանակ քննարկման հիմնական թեմաներից է եղել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հարցը։ Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի առաջնորդների միջև Մոսկվայում եռակողմ հանդիպում նախատեսված չէ։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը։ «Մենք համաձայնության չենք եկել եռակողմ հանդիպման մասին», ասել է նա, հավելելով, որ նման գաղափար եղել է, բայց ինչ որ մեկի կողմից աջակցություն չի ստացել։ Ուշակովի խոսքով Ռուսաստանը դեմ չի եղել այս ձևաչափով հանդիպում անցկացնելուն։ Հոկտեմբերի 7-ին ԱՊՀ երկրների ղեկավարների նիստին ընդառաջ Մոսկվայում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը մասնակցել է ԱՊՀ պետությունների արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին։ Նեղ և ընդլայնված կազմերով անցկացված նիստի շրջանակներում քննարկվել են ԱՊՀ գործունեության օրակարգային հարցեր։ Նիստի արդյունքներով Հայաստանի մասնակցությամբ ընդունվող փաստաթղթերից նախարար Միրզոյանն անդրադարձել է Մեղրի քաղաքին 2026 թվականին ԱՊՀ մշակութային մայրաքաղաքի պատվավոր կարգավիճակ տալու որոշմանը, ընդգծելով նաև քաղաքի հնագույն մշակութային ժառանգությունը։ Հանդիպմանն անդրադարձ է կատարվել տարածաշրջանային կայունությանն ու անվտանգությանն առնչվող հարցերի։ Արարատ Միրզոյանը անդրադարձել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման, մասնավորապես խաղաղության պայմանագրի կնքման ուղղությամբ վերջին շրջանի հիմնական զարգացումներին։ Մոսկվայում ԱՊՀ արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստի շրջանակում Հայաստանը չի միացել Եվրասիայում անվտանգության ապահովման սկզբունքների եւ միջազգային հարաբերություններում միակողմանի միջոցների կիրառման անթույլատրելիության վերաբերյալ հայտարարություններին։ Այս մասին հայտնել է ԱԳՆ մամուլի խոսնակ Անի Բադալյանը։ Գերմանիայի Դաշնային Հանրապետություն կատարած աշխատանքային այցի ընթացքում Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը մասնակցել է Համբուրգի կայունության համաժողովի պաշտոնական բացման հանդիսավոր արարողությանը։ Համաժողովի բացմանը հաջորդել է Հանրապետության նախագահի եւ մասնակից երկրների նախագահների աշխատանքային ճաշը Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ։ Աշխատանքային ճաշի ընթացքում քննարկվել են գլոբալ խաղաղության, կայունության, անվտանգության ու զարգացման մարտահրավերներին դիմագրավելու հնարավորությունների եւ ուղիների վերաբերյալ հարցեր։ Ընդգծվել է հանուն վերոնշյալ նպատակների իրականացման համընդհանուր ջանքերի մեկտեղման կարևորությունը։ Հայաստանը հույս ունի Ադրբեջանի հետ ստորագրել խաղաղության համաձայնագրի դրույթները մոտակա 4 շաբաթների ընթացքում։ Ռոյթերսի հետ զրույցում հայտարարել է Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Հայաստանի նախագահը միևնույն ժամանակ հայտարարել է Երևանը հույս ունի, որ Բաքուն կստորագրի 16 համաձայնեցված հոդվածները մինչև նոյեմբերին Բաքվում կայանալիք COP29-ը։ Նա նշել է, որ կան մի քանի այլ հոդվածներ, որոնք դեռևս բանակցությունների փուլում են Ադրբեջանի պաշտոնյաների հետ, չհստակեցնելով, թե ինչ հոդվածների մասին է խոսքը։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն ներկայացրել է վրացական երազանքի նախընտրական ծրագիր, այն ներառում է հարաբերությունների կարգավորում ԱՄՆ-ի, Եվրամիության և Ռուսաստանի հետ։ Նա կարևորել է նաև հարևան Հայաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի հետ հարաբերությունների խորացումը, Վրաստանում խորհրդարանի ընտրությունը տեղի կունենա հոկտեմբերի 26-ին։ Երևանի 2806-ամյակի արթիվ հոկտեմբերի 13-ին ժամը 12-ից մայրաքաղաքի տարբեր վայրերում կանցկացվեն տարաբնույթ միջոցառումներ։ Տեղի կունենա համերգներ, ջազ, ռոք, դասական եւ էստրադային ժանրերի։ Կգործի բացօթյա սպորտային գոտի, կանցկացվեն գինու եւ գարեջրի փառատոններ։ Ժամը 21-ին Հանրապետության հրապարակում կլինի օրվա գլխավոր միջոցառումը, եզրափակիչ տոնական համերգ, որտեղ ելույթ կունենան մայրաքաղաքի ամենասիրված արտիստները։ Դեմոկրատական կուսակցությունից Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի թեկնածու Քամալա Հարիսը հայտարարում է, նախագահ ընտրվելու դեպքում առանց Կիևի Մոսկվայի հետ չի բանակցի Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև խաղաղ համաձայնագրի կնքման ուղիները գտնելու համար։ Առանց Ուկրաինայի մասնակցության երկկողմ բանակցություններ չեն լինի, գծել է Հարիսը, շարունակելով. Ուկրաինան պետք է խոսքի իրավունք ունենա իր ապագան որոշելու հարցում։ Հարիսը խուսափել է պատասխանել հարցին, թե աջակցում է Ուկրաինայի անդամակցությանը ՆԱՏՕ-ին։